Ողջույն, արի միասին սովորենք հայերեն։ Let's learn Armenian together. Ուրախ, ուրախ, happy. Տխուր, տխուր, sad. Վախեցած, վախեցած, scared. Զայրացած կամ բարկացած, angry. Հոգնած, հոգնած, tired. Քնկոտ, քնկոտ, sleepy. Սոված կամ քաղցած, hungry. Ծարավ, ծարավ, thirsty. Ձանձրացած, ձանձրացած, bored. Ամաչկոտ, ամաչկոտ, shy. Շփոթված, շփոթված, confused. Հիասթափված, հիասթափված, disappointed. Հպարտ, հպարտ, proud. Զարմացած, զարմացած, surprised. Հիվանդ, հիվանդ, sick. Մտածկոտ, մտածկոտ, thoughtful. Մեղավոր, մեղավոր, guilty. Քաջ, քաջ, brave. Սիրահարված, սիրահարված, in love. Now it's your turn. Հիմա քո հերթն է։ Ուրախ, տխուր, զայրացած կամ բարկացած, հոգնած, քնկոտ, սոված կամ քաղցած, ծարավ, ձանձրացած, ամաչկոտ, շփոթված, հիասթափված, զարմացած,
հիվանդ, մտածկոտ, մեղավոր, սիրահարված, վախեցած, քաջ. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։